Առաջին լրատվականի դաղավարեն, բարև ձեզ, ես Սակո Արյանն եմ։ Գշարունակենք հետևիլ զարգացումներուն։ Բախտի չար գադագով երկրաշարժը նաև պատճառ կհանդիսանա, որ մենք ավելի լայն դեղդանք հայկական ազգաբնակչություն ունեցող գյուղերուն, շրջաններուն, հատկապես Սուրիո և Թուրքիո մեջ այսօր մանավանդ կեսաբի մասին մի խոսինք։ Հյուրս հայտնի հայակետ դոկտոր Հակոբ Չոլակյանն է, որ այս պահուն հյուրընկալած են։ Բարի եկածեք մեր դաղավար, պարոն Չոլակյան։ Վերջին թարմ տվյալները ինչ կսեն կեսաբի մասին, ինչ է մեր հայրենակիցներու վիճակը։ Ոչ միայն կեսաբի, այլ Հալեբի մեջ, Սուրիո Աթյուսային շրջաններու մեջ, Լաթաքիա, Արամող, Նեմիե, նաև Ալեքսանդրեթի շրջանին մեջ, մեր Վակով գյուղը կա այնտեղ, հաճախ հետ ցնցումներ կպատահին և ժողովուրդը դագավին գապրի սարսափի մթնոլորտին մեջ։ Շատ էր դուրսը կգիշերեն կամ կմնան ինքնաշարժերու մեջ, վրաններու մեջ, ոմանք աբահով եկեղեցիներու մեջ, այսինքն այդ ցնցումները կշարունակվին, մարդիկ բնական աղետներու պատճառած սարսափով լեցուն են։ Մաղթենք, որ այդ ցնցումները շատ երկարատև չդևեն, հակառակն օր, որ պատմությունը ցույց կտա, որ երբեմն ամիսներ, նույնիսկ տարի դևաց է հետ ցնցումներու այդ շղթան, և մարդիկ երկարատև ցնցումներու տակ մնացած են ամիսներ, մինչև տարիներ անգամ։ Մաղթենք, որ այդ ցնցումները շուտ կավարտին, մենք չենք գիտեր, գիտնականներն ալ ոչինչ գիտեն այդ մասին, և մարդիկ կարողանան վերստին գտնել իրենց իրենք, իրենց աշխատանքը, իրենց տուն ու տեղը, փլուզումները վերանորոգեն, իրենց տնտեսությունը ոտքի անեն, հիմա այդ վիճակի մեջ։ Գիտեք, նախկա մեր զրույցը սկսիլ է սիկ, որ սա առաջին անգամը չէ, օրինակ Հալեբը ամբողջությամբ ավերակված է, սա ինչ խորհուրդ է, ինչ… Շատ բնակ, այսինքն երկրաշարժի կոդի է Սուրիո հյուսիսային այդ շրջանները, հյուսիսարևմտյան, Գիրիկյան, Թուրքիո այդ հարավային շրջանները, մինչև Մալաթիա, ընդհատ Մարաշ, Հալեբը, Սուրիո մեջ, Լաթաքիան, Ալեքսանդրեթ, Անտիոքը, պատմության մեջ հին ժամանակագիրներն ու պատմապանները հաճախ վկայությունները ռաց են մեծ երկրաշարժերու մասին։ Օրինակի համար պատմությունը սարսափով գիշե 526 թվականի Անտիոքի, որ արևելքի հարսն էր այդքան գեղեցիկ մշակութային կետրոն ճարտարապետական գոթողներով լեցուն այդ քաղաքը։ Պազմագրոն, պազմագրոն։ Այո, 526-ին դակավին Լիովին Քրիստոնյա քաղաք էր, հունական մշակույթի կետրոն էր, ըստ մալամաս պատմիչի կպատահի մեծ երկրաշարժ, որում զոհ կերթան ավելի քան 250,000 մարդ։ Բայց այդ երկրաշարժ իր մեջ կարներ նաև ձովափնյա շրջաններու քաղաքները, այսինքն մինչև Տրիպոլիս, Այնատեն, Լաթաքիան, Տարտուսը և Անտիոքի հյուսիսային շրջանները, սարսափելի մեծ երկրաշարժ էր։ Նման երկրաշարժներ եղած են նաև հետակային, օրինակի համար մեծ երկրաշարժը պատահած է 1268-ին Ադանայի մեջ։ Այնտեղ արգսվի մեր ժամանակակիրներն ու հիշատակարաններ կհաղորդեն, որ 60,000 մարդ մերավ զոհ ունեցանք Գրիգիո թագավորության մեջ։ Ադան մեծ երկրաշարժ մներ, դուք գիտեք, այս վերջին երկրաշարժը նաև հարվածեց Ադանան, որ մեծ փլուզումներ դեղի ունեցան, շատ մեծ թիվով զոհեր կան։ Այսինքն երկրաշարժերը միշտ հալ եղեր են այդ շրջանին մեջ, երբեմն շատ մեծ ցնցումներով։ 19-րդ տարուն պատահել է 2 մեծ երկրաշարժը, օրինակ 1822-ին Հալեբի մեծ երկրաշարժը, որում ցնցումները ավելի քան 2.5 տարի դևեցին։
կսկսի 5 օգոստոսին ցնցումներ կբադահին, բայց 13 օգոստոսին գլա մեծ հարվածը եւ Հալեբը հսկայական կորուստներ կունենա, թե մարդկային, թե նյութական այդ թվակ։ Եվ հետո ամբողջ Հալեբի վիլայեթի մեջ բնակարաններ մինչև հայկական գյուղերը Կնեյ, Յակոբիե, Քեսապ, Մուսալեր, այս բոլոր շրջաններն արդ կորցնցնեն, մեծ վնասներ կունենա։ Հետո կսկսի վերանորոգման, վերաշինության աշխատանքը, բայց կգտնվի երկրաշարժը նաև 1872-ին, այս անգամ Անդիոքի երկրաշարժան ունով։ Դարձյալ Անդիոքը մեջ։ Երևի Գետրոնը Անդիոք է, Էպիգետրոնը։ Էպիգետրոնը, ուներ 38-ը շրջակա գյուղերը մեծապես կվնասվին, անոր մեջը լալով 10-նյակ մի գյուղեր Քեսաբի մեջ և 6 գյուղ Մուսալերան մեջ։ Մուսալերան և Քեսաբի մեջ ավելի քան 100 զոհ կպատահի, հսկայական փլուզումները տեղի կունենան։ Հուշակրողը Մայրամ Սարամազյան կպատմ է, որ ինքը 5 տարեկան էր, երբ Բերի Բաղջավազ գյուղեն իրենք կփախի դիմացի հարթավայրը, հոն վրաններու տակ կապրին 3 շաբաթ։ Ճիշտ այնպես, ինչպես հիմա գնեն շրջանի բնակիչները, բոլորը վրաններու տակ են, ինքնաշարժերու մեջ, այնադենալ այդպես էր։ Եվ փոքրիկը կպատմ է, թե ինչպես Սելդրան լեռնեն հսկա ժայռապեգորներ կկլորին և ծարեր քարերով գիշնեն դեպի ծորերը։ Ինքը այդպես կնկարագրի։ Այսինքն այսօր ալ նույնը կպատահի, հատկապես Քեսաբի հարավային լեռնաշիխտան դյունակ կկոչվի, այդ լեռը հաճախ փլուզումներ ունենա երկրաշարժերուն, և այս անգամ ունեցավ մեծ փլուզումներ, հսկայական ժայռապեգորներ կլորեցան ծորնի վար։ Անշուշտ ամենամեծ աղետը պատահեցավ Հալեբի մեջ, Լաթրաքյան ազարնվեցավ, Լաթրաքյո մեջ ալ մեծ կորուստներ եղան նյութապես և մարդկային իմաստով, բայց Հալեբի մեջ ավելի մեծ չափով մենք սկացինք այդ բլորը, և ցավի սիրտ եղան մարդկային մեծ թվով զոհեր, և ունեցանք նաև հայ զոհեր։ Այս որ թվականին։ Այս վերջին, այս վերջին։ Եվ Ալեքսանդրետի մեջ, որ Սկենդերոն կկոչի հիմա, և Անդիոքի մեջ։ Հայկական գյուղերու մեջ մարդկային զոհեր չեղան, Թեբեդե վատ գյուղեր են, ոմանք Անդիոք եղած ըլլալում պատճարով զոհված են, բայց թիվերը շատ մեծ չեն, որքան որ գիտեմ ես, որքան որ դերեկացված եմ, 10-նյակ մը զոհեր ունեցանք այս բոլորի մեջ։ Հիմա անշուշտ Մխիթարություն բոլոր հարազատներուն, երկրաշարժ է, աղետ է, մարդիկ չեն գրնար երկրաշարժները կանխատեսել և այո։ Բայց ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը, ինչպես ամեն տեղ, բոլոր ժողովուրդները գրնան շուտով վերականգնել, գաբել իրենց վերքերը և նայել դեպի արդյունք։ Գիտեք, դարձյալ Քեսաբի և Հալեբի առնչություններու մասին խոսելով, գարձեք Հալեբ ավելի վտանգավոր է այս ժամանակներում, որովհետև ոչ միայն փախչելու տեղ չի գա, այլ նաև կան գիսափուլ վիճակ ունեցող շենքեր, որոնք հետ ցնցումի բարակային գրնան փլուզվիլ։ Այդ մեկը մտահոգի չէ մեր համար, հատկապես մեր համայնքին համար, հիմա մենք զադողություն չենք տներ, բայց… Չէ, բայց բնական է, բարեկամներ, որ քաղաքի մեջ երկրաշարժները ավելի մեծ աղետներ կստեղծեն, որովհետև նախ փախուստի տեղ չկա, բազմահարկ շենքեր են, բուրակներ, բացօթյա տեղեր քիչ կգտնվին, մարդիկ շենքեն դուրս ելնելով ապահով պիտի չսկան փողոցի մեջ, գյուղերու մեջ գան հնարավորություններ, մարդը դունեն դուրս կելը, բացօթյա տեղ մը կնստի ինքնաշարժի մեջ, ապահով, այսինքն ապահով կսկա։ Ես դեղյակ եմ, խոսեց Սարդույալ, որ մեր առազատները տակավին դուրսը գքիշել։ Քեսաբի մեջ։ Քեսաբի շրջանի գյուղերուն մեջ, նույնը Վակֆի մեջ, նույնը Արամոյի շրջան, Գնեմիայի շրջան, անոնք որոնք ոն գաբրին։
Մենք շատ քիչ բան գիտենք Կնեի եւ Յակոբիեի մասին, որովհետեւ անոնք գտնվին Սիրիո այդ շրջանի մեջ, որ պետական համագարք չկա։ Անդեղ հայեր կան, բանջոլակ։ Անշուշ կան, անշուշ մեծ համաստությամբ քաղտեր են, աբաստաներ են, լաթակիա, կեսապ, Յակոբիեցիները, նաեւ Ղնեմիացիները, բայց նաեւ բնակչություն կա, կան գլխավորապար դարեջներ, որոնք կմնան գյուղերում, մեջ կպահեն իրենց տունն ու գալվածը։ Գարցեմ այս տարի նույնիսկ իրենց արտոնվեցավ եկեղեցական առարողություններ կատարել և այլն, այսինքն հայեր կան այդտեղ, բայց անոնց վիճակի մասին մենք մանրամասնությամբ տեղեկացված չենք։ Որքան որ բարեկամներ կպատմեն մեզի կամ մամուլը որքան որ գա որտեղ, այդքան է մեր գիտելիքը։ Հիմա հետևյալը կա, այս բոլոր աղետներ են երկ, միշտ այնպես եղած է, որ մարդիկ վերականգնումի չկեր կատարեն։ Անշուշտ առանց արտաքին օգնության ադիկատ դժվար պիտի ըլլա։ Եվ ես ուրախ եմ, որ մեր ժողովրդի տարբեր հատվածները, Սփյուռքի տարբեր կետրոններ, Լիապուրն, Գերբով, Գոժանտակ են Սյուրյահայ աղետյալներուն, որովհետև առհասարակ Սյուրյահայերը աղետյալ են այսօր, մանավանդ որ անոնց վիճակը արդեն այդքան լավ չէր երկրաշարժին առաջ, նույն պայմանները կշարունակվին։ Այսինքն տնտեսական դժվարություններ կան, ապրուստի դժվարություններ կան, դուք պատկերացուցեք, մարդու ամսականը, եթե 100,000 սիրիական է, չուներ այսօր $15։ Այդ ընտանիքը այդ 15 դոլարով ինչպես պիտի ապրի, այսինքն ծայրահեղ վիճակ է։ Ես երկու անգամ վերջերս այցելեցի Սիրիա, և տեսա, թե մարդիկ սարսափելի պայմաններում մեջ կգտնվեն։ Նախքան երկրաշարժը, նախքան երկրաշարժը, ինչ պատահած է այսօր, սարսափելի պայմաններ են։ Նախ չկան նաև հիմնական բաներ, էլեկտրականությունը նորմալ չաշխատի, հերացայնային կապերը բնական չեն աշխատի, չկա բարելանյութ, բենզին, մազոտ։ Դուք պատկերացուցեք, Հալեպի պես ցուրտ դեղմա, ցմրան ինչպես կապրին մարդիկ, առաջ վարելան։ Բարձ է, բարձ է։ Գյուղերում մեջ թերևս խեշերանքներ կհավաքեն, փայտ կհավաքեն, հակառակ որ փայտանալ հատելը արգելված է շատ խիստ կերպով։ Բայց ինչ որ գերբ… գերբով մարդիկ չերուցման ձև մը գտնեն, բայց քաղաքներում մեջ ինչպես կնեն։ Մարդիկ կվարժվին երևի ամեն դարաբանքի, ամեն դժվարության, բայց ադիկա չենք մաղթել, որ երկար տևել։ Բանջոլակյան, ճիշտ այդ պիտի հարցնեի, մենք 10 տարի է գտեսնենք պատկերը, որ ասած Սուրյո խաչելությունը, նաև մեր ժողովուրդը այդ կողքոտայով անցավ, բայց ըստ երևույթին այս տակնապները մերձավոր արևելքի մեջ, սկիզբունին և վերջունին, դեպի ուր գերթան մեր հայակաղուտները, Լիբանան, Սուրիա, գուցե նաև այլ վայրեր, գնոսրանա մեր թիվը, ազգային համահայկական ծրագիրը չունինք, ի վերջո այս քաղուտները գնոսրանան, չէ, թիվով, և գտաթրին իրենց անցյալի ներուժը ունենալ է, դուք ինչ կխորիք այս առումով, որովհետև նաև մտահոգություն կա, որ երիտասարդությունը առանց ցայնի կլքե և Հալեբը, և Բեյրութը, և Քեսաբը, և Լաթակիան, երիտասարդ դարը կկախտե, առանց մեր իմացության կուցե կամ մեր օգնության լավագույն բարակային, ինչ կմտածեք այս բոլորի մասին։ Հիմա հետևյալն նշենք, որ 1960-ական թվականներին սկսյալ մեր արևելքի քաղաքները հարադև մաշումի մեջ։ Այսինքն 60-ական թվականներում գարկ մի երկիրներում էր քաղաքական վերիվայրումները պատճառ դարձան, որ հայ քաղաքության շատ մեծ թվով հայեր արտաքաղթեն, ինչպես Եգիպտոս, Իրաք, Սուրիա, և այդ շարունակվեցավ, դեռ մինչև այսօր էլ կշարունակվի արտաքաղթը։ Այսինքն այդ քաղաքները չեն մեծնար, չեն աճի, չեն աճի, և ընդհակառակը միշտ մաշում կա։
Հիմա այդ քաոտներու այդ արտահոսքի հետևանքով միան լիբանանահայ քաոտը մեծացավ շրջանը, բացի 70-ական թվականներու ներքին գրիվներու պատճառով 40 միլիոնի հասնող այդ լիբանանահայությունը նույն քայլը արավ, արտակախտ եւ մեր արևելքի շատ քաոտները խամրեցան, վերջացան, այսինքն մենք սյուրյո մեջ բազմաթիվ հայկական բնակավայրեր ունենք, Լիբանանի մեջ բազմաթիվ տեղեր մենք քաոտներ ունենք, Տրիպոլիի մեջ, Ռայակի մեջ, Սալեի մեջ եւ այլն, այսօր չկան Հարավի մեջ, այսօր չկան քաղթեր, ոչ թե քաղթեր եկել են Բեյրութ, արկածեր են արտասահման, Բեյրութիներն ալ, այսինքն մենք պատկերացուցեք նախապատերազմյան շրջանին Բեյրութի բոլոր արվարձաններու մեջ հայություն կար, արևմտյան Բեյրութի որքան շենշող էր հայության համար, մեր մշակույթի մտավորական կետրոններ, ինչ որ ձևով սիրտն էր, այսօր արևմտյան Բեյրութ գոյություն չունի մեզ համար, բացի մեկ փողոց է, Մեքսիկ փողոց ու գործ է Հայկասյան համալսարան, պատկերացուցեք, այսինքն հատուկ են թայեր մնացել են այդ շրջանի մեջ եւ այդ համալսարանից կա հայավետարանական բարձրագույն վարժարանը, բոլոր դպրոցները այդտեղ են հեռացան, քաղուտը այդտեղ են մեկնեցավ, գլխավորաբար արտասահման կացի եւ ոչ թե արևելյան Բեյրութ միան, արևելյան Բեյրութն ալ սկսած է նոսրանալ, այսինքն մենք հաճախ կսենք Բուրջհամութ դորա ինչ մնացել է անոնց մեջ, այսինքն պատկերը հուսադրիչ չէ, ես հետեւյալը կսեմ, այո արտակախտ կա, որովհետեւ տեսեք ինչ 1920-ական թվականներուն հիմնված այս նոր քաոտները 20-ական թվականներեն արդեն դեպի արևմուտ կաչք ունեին, մեր հասարակական գազմագերպությունները, միությունները եկեղեցին չան կթափել, որ արևելքի մեր քաոտները մնան, որովհետև մոտիկ են պատմական հայրենիքին, մնան, որովհետև կռնանք մենք այդ հայությունը, որ մեծ թիվ կներկայացներ, նղել մեր դադին որոշ հեռանկարներով, բայց ցույց տվավ կյանքը, որ մենք ճիշտ չէինք, չէ, չգրցանք պահել այդ քաոտները, շատ անգամ մեր կամքեն անգամ, օրինակի համար Եգիպտոսի քաոտը գեն 58-ն ետքը քանդվեց, սկսավ բարբվել, դադարվել, նույն Իրաքի քաոտը, նույնիսկ Բաշկահայ մեր քաոտը, եթե այդ շրջանակի մեջ, նույնիսկ Մորսահայ քաոտը, այդ նախքին քաոտներեն ինչ մնաց, բայց ինչ որ մնաց, դակավին ուժ կներկայացնե, եւ ես հավատացած եմ, որ մեր սաբոր արևելքի մեր քաոտները որոշ կետրոններու մեջ պիտի շարունակեն գոյատևել, եվ մենք այդ քաոտներեն մեծ բարիկներ կակնկալենք հետագային, այսինքն եւ հայը բահմանման գործին, եւ հայրենիքին չերկերգարելու իրենց արաքելությամբ, ընդհանրապես, ինչու, որովհետեւ ես կպատկերացնեմ, որ անցյալ տարերուն ամենը դժնի պայմաններուն մեջ արդեն այդ քաոտներեն, այդ քաոտները գային, Եգիպտահայ քաոտը գար, Հալեբահայ քաոտը գար 15-ին առաջ, Դամասկոսի քաոտը գար, Լաթրակիո մեջ փոքրիկ քաոտ մը գար, Քեսաբը գար, այդ գյուղերը գային, Օսմանյան գաշության անգի առաջ Մեմլուկյան իշխանություններու ժամանակ, խաչագիրներու պատերազմներու ընթացքին գոյատևեցին, չէ, եւ դեղի ունեցան բազմաթիվ բնական աղետներ, երկրաշարժներ, երաշտներ, մահդարաժամներ, մեր ժողովուրդը հաճախ պատմական եղերություններու մասին խոսելու ատեն գսեն մահի դարին, մը, այսինքն եղած են մահդարաժամներ, այսինքն մեծ հիվանդություններու պատճառով հարյուրավոր, հազարավոր մարդիկ մեռած են, դիակները հրգիզած են, այդ բոլոր բնական աղետներ են, մարդկային չարիքներ են, հետո այդ քաոտները գոյատևած են, այսինքն հիմա պատկերացնել, որ այս երկրաշարժի հետևանքով Հալեբի մեջ մարդ չմնար, բոլորը կքաղթեն, ճիշտ բան չէ, շատ լավ եք, շնորհակալություն պիտի հայտնեմ
պարոն Չոլակյան, այս կարևոր շեշտադրումներից նաև ներկայացուցիք պատմական երեսակը երկրաշարժին եւ հետ երկրաշարժյա վիճակին մենք բոլորս հույսով ենք, որ այդ գաղութները դարձյալ մի սուարին կգաբեն եւ ինչպես դուք ասիք, վերքերը կգաբեն ու կանցնին առաջ։ Մեր ագենտիրներուն հիշեցնեմ, որ առաջին լրատվականի դաղավարեն ներս այսօր ընդունեցի կեսաբահայ մտավորական Հակոբ Չոլակյանը, հետևեցեք մեր թողարկումներով։